Ողջունում եմ բոլորիդ, սիրելիներս։ Մոտ 2 ամիս առհասարակ տեսանյութ չեմ նկարահանել, բոլոր հրապարակվածները վաղուց նկարահանված են եւ նորից ես վերադառնում եմ։ Այս անգամ մեղրով տորթ եմ բերել։ Կարծես թե դրա մասին ամեն ինչ ասված է, նորություն չկա, բայց այս տարբերակը եւ համով եւ արտաքին տեսքով իր հսկա շատ մեծակոտիներով տարբերվելու է։ Այնպես որ հաստատ արժի փորձել։ Դասական տարբերակն է, մի փոքր տեխնոլոգիան է տարբերվում, համա ի դեպ վստահեցնում եմ, իսկապես տարբեր է։ Սկսենք եփող կրեմից, որպեսզի հասցնի սառել։ Մեզ հարկավոր է 400 մլ կաթ, 3 ճաշի գտալ օսլա, ես եգիպտացորենի եմ վերցրել, կարող եք կարտոֆիլի վերցնել, նաև փոխարինել ալյուրով, ուղղակի եգիպտացորենի օսլայով շատ ավելի նուրբ է ստացվում։ 1 բաժակ շաքարավազ, բաժակի ծավալը 250 մլ է, վանիլին, մի պտղունց աղ, 3 դեղնոց կամ 2 ամբողջական ձու։ Բոլորը գրամներով մանրամասն կգրեմ տեսանյութի ներքևում։ Կաթը դնում ենք կրակին ու հասցնում ենք եռման։ Մինչև կրակին կաթը եռման կհասնի, առանձին տարայի մեջ կոտրում ենք կամ 3 դեղնոց կամ 2 ամբողջական ձու։ Մի փոքր խառնում ենք ու ավելացնում շաքարավազը։ Ավելացնում ենք օսլան, աղը եւ դանակի ծայրով վանիլին։ Մի փոքր այսպես խառնում ենք, որպեսզի օսլան առանց խառնվելու չմնա, առանձին չմնա։ Եվ վրան ավելացնում ենք մոտ 200 մլ կամ 150 մլ այն կաթից, որ հիմա կրակին է։ Կարող է լինել ցանկացած ջերմաստիճանի, ուղղակի եթե շատ տաք է, ավելացնում ենք քիչ-քիչ, ոչ միանգամից։ Եվ այսպես կաթը լավ եռում է արդեն, հիմա կրակը կիչեցնեմ ու բարակ շիթով կավելացնեմ ձվի խառնուրդը։ Ավելացնելու ընթացքում էլ հետո էլ մինչ պատրաստ լինելը անդադար պետք է խառնել, ոչ մի տեղ չհեռանաք։ Ձուն ավելացնելուց հետո կրակը մի փոքր բարձրացնում եմ, ոչ շատ բարձր, ու եփում եմ եռալուց հետո մոտավորապես 1 րոպե առավելագույնը։ Կտեղափոխեմ ուրիշ տարայի մեջ, որ ուղղակի շուտ սառի և կծածկեմ սննդային թաղանթով։ Անցնում ենք խմորին, որի համար մեզ հարկավոր է 4 ձու միջին չափսի, առանց կեղևի, եթե հետաքրքիր է, 50-55 գրամ է։ 1 բաժակ շաքարավազ, բաժակից ծավալը 250 մլ է, եթե տեսնում եք, մի փոքր այսպես բարձր է, իհարկեմ ում հետաքրքիր է, գրամներով տեսանյութի ներքևում կլինի։ 3 ճաշի գտալ մեղր, մեղրը ես միշտ թուլացնում եմ, որպեսի ջրիկ լինի, եթե չենք կշռում, որպեսի ճիշտ քանակ ավելացնենք։ 1/2 տուփ կարակ կամ մարգարին, ցանկալի է կարակ վերցնել, դա մոտ 125 գրամ է, այսինքն 125 գրամ է, բայց կարելի է մի քանի գրամ ավել կամ պակաս, չի խանգարի։ 1 ճաշի գտալ քացախ, իմ դեպքում խնձորի 6%-անոց է, երբեմն 9%-անոց քացախ եմ օգտագործում, հրաշալի ստացվում է։ Սոդա ջրային բաղնիքի վրա կօգտագործենք, եւս մոտ 1/2 թեյի գտալ, հստակ կասը կավելացնենք ալյուրի հետ ամենավերջում։ Իսկ որքան ալյուր կպահանջվի, այս մասին ամենավերջում կկշռեմ ու կասեմ։ Բոլոր բաղադրիչները խառնեցինք, բացի քացախից ու սոդայից, ու նաև ալյուրից, դրանց մասին մանրամասն հետո։ Ջուրն արդեն կաթսայում եռած, կրակը մի փոքր իջեցնում եմ, որ ջուրը շատ ինտենսիվ չեռա։ Եվ գոլորշու վրա դնում ենք նախապատրաստված մասը, անում ենք այնպես, որ թասի հատակը ջրին չկպնի։ Կանգնում ենք կողքին, ոչ շատ ինտենսիվ, բայց ժամանակ առ ժամանակ այսպես խառնում ենք, պետք է շաքարավազը և կարակը հալվեն։ Հենց կարակը հալվի, շաքարավազը նույնպես լուծվի, ավելացնում ենք սոդայի առաջին մասը։
Սա նրա համար է, որպեսզի ճարպը, որ կա խմորի մեջ, լավ ինտեգրվի խմորին և մեր խմորն ավելի նուրբ ստացվի ու հեշտ կրտնակվի նաև։ Սոդան ավելացնելուց հետո հենց ռեակցիան սկսվի, ավելացնում ենք 1 բաժակ նախապես մաղած ալյուր։ Ալյուրն ավելացնելուց հետո եփում ենք միջինը ևս 20 րոպե։ Այլուրն այսքան երկար եփելը պատահական չէ, դրա շնորհիվ սոսնձայնյութը շատ լավ ամրանում ու կայունանում է, ինչի շնորհիվ էլ հետո ծակոտիներն այդքան արտահայտիչ ու մեծ են ստացվում։ 20 րոպեն արդեն անցավ, ավելացնում ենք էլի ալյուր, այս անգամ կես բաժակից մի քիչ ավել, ու եփում ենք ևս 5 րոպե, ոչ շատ երկար։ Լավ խառնում ենք ալյուրը ու ավելացնում ենք 1 ճաշի գտալ քացախ։ Ես սկզբում չմանրամասնեցի, ասեմ, եթե քացախը 5-6% է, ապա պետք է 1.5 ճաշի գտալ լցնել, եթե 9% է, ապա լցնում ենք, ինչպես ասացի, 1 ճաշի գտալ, ես սա իհարկե մանրամասն տեսանյութի ներքևում կգրեմ։ Դա էլ մի լավ խառնում ենք ու կրակից վերցնում ենք, այս մասն արդեն պատրաստ է։ Խմորը տեղափոխում ենք ալյուր օդ մակերեսին ու թողնում ենք, որ այսպես սառի։ Մինչև խմորը կսառի, կրեմը պատրաստենք, որի համար 270 գրամ սերուցքային կարագ է հարկավոր ու մեր նախապատրաստած եփովի կրեմը։ Նախ մի քանի րոպե կարագը հարենք, եփովի կրեմն ենք հետո քիչ-քիչ ավելացնում, միանգամից չավելացնեք, ինչ էլ կարագին ավելացնելուց լինեք, անպայման սկզբում քիչ-քիչ ավելացնեք, որ աստիճանաբար սովորեն միմյանց ու հանկարծ չկտրվի։ Մեր խմորն արդեն սառել է, շարունակում ենք։ Առանձին բաժակի մեջ խառնում ենք մոտ 1 լիքը ճաշի գտալ ալյուր և սոդայի 1/3 մասը։ Դրանից հետո խառնում ենք ու ավելացնում ենք այնքան ալյուր, որքան կպահանջվի, բայց նաև հանկարծ չափազանց շատ չավելացնեք, որ խմորը ծանր չստացվի։ Շատ ակտիվ և շատ երկար էս խմորը չենք հունցում, ուղակի խառնում ենք ալյուրը, որքան հնարավոր է թեթև գործողություններով ու վերջ։ Ես իհարկե ձեզ համար կգրեմ, որքան ալյուր օգտագործեցի, բայց ասեմ, որ ամեն անգամ կարող է տարբեր լինել, կախված շատ հանգամանքներից, այնպես որ ավելի լավ է խմորի խտությանն ու տեսքին հետևեք։ Ստանում ենք մի քիչ կպչուն և շատ փափուկ խմոր, կարծես պլաստիլին լինի, ուղակի մի փոքր ավելի փափուկ։ Ահա, շարունակում է կպնել, բայց չափազանց շատ ալյուր չավելացնեք, միևնույն է գրտնակելիս բավական ավելացնելու կարիք է զգացվելու։ Խմորը բաժանում ենք 5 մասի։ Բավական բարակ շերտով գրտնակեցինք, ջեռոցը նախապես տաքացված է, միջինը 180 ջերմաստիճան է պետք, միացնում ենք վերևի և ներքևի ջեռոցումը առանց կոնվեկցիայի։ Քանի որ շերտերը շատ արագ են թխվում, միանգամից կարող ենք սկսել գրտնակել հաջորդը, իդեպ թխվում են մոտավորապես 3 րոպեում, բայց իհարկե ընթացքում անպայման հետևեք։ Առաջինն արդեն պատրաստ է։
Հիշում եք, ասացի, խմորը շատ նման է պլաստիլինի, այնպես որ եթե որևէ տեղ կպատրվի կամ ինչ որ տեղ քիչ կլինի, ուրիշ տեղից կարող եք վերել, ավելացնել, մի փոքր գտնակեք ու կմիանան իրար։ Ստացված շերտերի չափսերը, եթե հետաքրքիր է, ասեմ 27 սանտիմետր և 37 սանտիմետր։ Եկեք նախ և առաջ եզրերը հավասարեցնենք, ավելորդը դուրս բերենք։ Իսկ հիմա կրեմը աչքաչափով բաժանում ենք 5 հավասար մասերի և պետք է դրանով միացնենք շերտերը, ինչպես միշտ։ Արդյունքում ստացվում է փեթակի և մեղրով տորթի միջին տարբերակը։ Իհարկե սա փեթակ չէ, չնայած որ ծակոտիները մեծ են, իրական դասական փեթակը, որով այն հայտնի է դարձել, այն դասական իրական տարբերակը առանց կարակի է, չնայած պատրաստման տեխնոլոգիան շատ նման է, բայց արդյունքը, տեսքը և համը հատկապես լրիվ այլ են։ Եթե երբևէ չեք փորձել իրական դասական փեթակը, անպայման փորձեք, իմ ալիքում կա տարբերակը, խորհուրդ եմ տալիս և վստահեցնում եմ, որ համից չեք կշտանա։ Այդ համը երբևէ չեք մոռանա, շատ հիշվող և յուրահատուկ տարբերվող համ է։ Թողումը ձեզ համար կթողնեմ տեսանյութի ներքևում, հիմա նաև կհայտնվի ձեր էկրաններին։ Մեզ մոտ արդեն առավոտ է, մեղրով տորթը լավ ներքաշել է կրեմը և ժամանակն է մատուցելու։ Ասեմ, որ տորթը սառն է, կտրում եմ սառը վիճակում, սառնանից եմ դուրս բերել նրա համար, որպեսզի նախ կտրվածքը այդ գծերը հստակ լինեն, ավելի գեղեցիկ, ինչպես նաև, որպեսզի կրեմը դուրս չգա և այդ գեղեցիկ գծերը չխախտվեն։ Կարևոր մի դիտարկում եմ վերել շատ-շատ սկսնակների համար։ Օրինակ, երբ ջեռոցից դուրս եք բերում շերտերը, լինի դա մեղրով շերտ, լինի բիսկվիտային և այլն, միշտապեք դրա որակի մասին դատել հենց այդ պահին, քանի որ որոշ ժամանակ, մի քանի ժամ սառնարանում թողնելուց հետո կամ որտեղ էլ թողնեք, ներսում խոնավության վերաբաշխում է լինում։ Ինչի արդյունքում ծակոտիները հետո փոխվում են, արտաքին տեսքը փոխվում է։ Էլ չեմ ասում հավաքելուց հետո, երբ կրեմով հավաքվում է, վերջնական տեսքը երևում է միայն այդ ժամանակ։ Նաև պետք է նշեմ, նույնիսկ ամբողջական շերտով իրական բարձրությունը չի երևում, երբ կտրատում եք վերջնական տեսքի եք բերում, միայն այդ ժամանակ կարող եք դատել իրական որակի մասին։ Այնպես որ հատկապես սկսնակներին եմ դիմում, ընթացքում չենք հուսահատվում և սպասում ենք ավարտին, արդյունքին։ Եվս մեկ կարևոր դիտարկում, անպայման հիշեք, նմանատիպ մեղրով տորթերի դեպքում, հատկապես երբ ծակոտիները խոշոր են ստացվում, նաև փեթակի դեպքում, հաշվի առեք, որ բնական մեղրով միշտ շատ ավելի լավ է ստացվում։ Եթե մեղրը բնական չէ, ապա կամ եթե կասկածում եք, հենց ամենասկզբում, երբ ամբողջը դնում եք գոլորշու վրա, մի փոքր կացախ ավելացրեք, ենթադրենք մեկ ոչ լիքը թեյի գտալ։ Իսկ մնացած կացախը, որ ըստ բաղադրատոմսի նախատեսված է, արդեն ավելացրեք, երբ հարկավոր է, երբ ցուցադրել եմ, այսպես կստանաք իրական մեղրով պատրաստածի որակին ավելի մոտ արդյունք։ Եվս մեկ անգամ շեշտեմ, ես էլի եմ ասել, ես խմորեղենը սովորաբար կտրատում եմ սառը վիճակում, սառնարանից դուրս բերելուց հետո, նախ որպեսի և գծերը գեղեցիկ լինեն և որպեսի կտրելիս կրեմը դուրս չհոսի։ Եվ առհասարակ շերտերը ստանալիս աշխատում եմ կրեմը համապատասխան ստանալ, այսինքն, եթե շերտերը բիսկվիտային են, սպունգանման և կտրելիս կամ փորձելիս պետք է սեղմուվեն, նման դեպքում կրեմը աշխատում է մի քիչ ավելի պինդ ու կայուն ստանալ։ Իսկ եթե խմորը մեղրով տորթի նման այսքան նուրբ է և հաճող, այսինքն կտրելիս դանակը սահելու է կամ պատառաքաղը փորձելիս շատ հեշտ է մտնելու, կրեմը կարող է լինել ավելի թույլ։ Հենց է սկզբունքով աշխատելու շնորհիվ է, որ կտրվածքները և հստակ են ստացվում և կրեմը արանքներից շերտերի միջև պահպանվում է։
Ահա թե ինչու որոշ ժամանակ անց, մոտավորապես առնայինից կես ժամ անց, ես առանձին մոտիկից ցուցադրում եմ, որպեսզի արդեն իրական փափկությունն ու նրբությունը երևա։